պահին մերժում ենք հիվանդներին եւ դիմակները, եւ օքսոլինովայա մազ, որը հակավիրուսային է։ Հերթերին նպաստել է նաեւ այդ պանիկան։ Մարդիկ երևի նախապատրաստվում են, պաշտպանվում են, ուզում են դեղեր գնել, բայց Tamiflu-ն էլ ներկա պահին չկա։ Իսկ վերջին շրջանում դեղամիջոցների գները բարձրացել են։ Բարձրացել են, այո։ Նայած թե ինչ արժեքի Tamiflu-ն մենք ունեցել ենք 13,000 մի քանի հարյուր, հետո եղել է 14,600, այս պահին չունենք։ Ուրիշ դեղատների համար չեմ կարող ասել։ Իսկ դիմակները ինչ արժեք։ Դիմակները մեր մոտ 60 դրամ արժե։ Մեր մոտ ոչինչ չի բարձրացել։ Եթե դա մենք չենք ստացել թանկ գնով, արհեստականորեն ոչ մի բարձրացում մեր դեղատանը չի եղել։ Դիմակները ինչ հաճախ կարող են զբաղվել եւ ամեն յուրաքանչյուր քաղաքացի քանի դիմակ է։ Այդպես չեմ կարող ասել, կան, որ վերցրել են կազմակերպությունների համար մեծ քանակներով, 30, 40, 60 հատով, բայց եղել է, որ մի քանի հատով, երևի մարդիկ չեն էլ պատկերացրել, որ կարող է դեղատներում դիմակները վերջանան, ուղղակի, որպեսզի շատ քանակով վերցնեն։ Տարածված չի դեռ այն աստիճանի, որ կարելի է պայքարել։ Ինչի համար ես դիմակը։ Որ պաշտպանվեմ խոզի գրիպից, դրա համար եմ կրում։ Դպրոցի բժիշկները, մայրիկս, տատիկս, իրանք են ասել, որ կրեմ դիմակը։ Բավականին հաճախ են գալիս, հիմնականում իմունիտետի հետ կապված բարձրացնող միջոցներ։ Նորմալ է, բայց տենց խուճապահար վիճակ չի, նորմալ սպասարկումը գնում է, գրեթե ամեն ինչով ապահովված ենք, նաև դիմակներով, եւ նորմալ սպասարկումը մեր մոտ ընթանում է, համարյա սովորականի նման։ Իսկ Tamiflu դեղամիջոցները քանի։ Այս պահի դրությամբ Tamiflu դեղամիջոցը չունենք, չէ, վերջացել է։ Իսկ ինչ գնի է եղել եւ ինչ գնի է, արդյոք թանկացում է։ Հա, ֆիրմայի կողմից մի քանի օրվա ընթացքում մի փոքրիկ թանկացում եղավ։ 16,5-ի մոտ հասել է, 16,500-ի կարգեր ենք վերջին անգամ որ ունեցել ենք։ Իսկ դիմակներ ունեք այս։ Դիմակներ այս պահին ունենք, բավականին մեծ քանակությամբ ապահովված ենք, նորմալ է վարված։ Օրական մոտավորապես քանի դիմակ ես։ Վերջին 2-3 օրերի ընթացքում երևի օրական 100-ից 200 սպառվում է։ Իսկ ինչ արժե դիմակները։ 200 դրամ։ Դա արդեն բարձրացած գինն է, թե։ Հա, արդեն բարձրացած գինն է։ Իսկ նախկինում ինչքան է եղել։ Մոտ 100 դրամ։ Չէ, մենք չենք բարձրացնում գները, մեզ մատակարարներն են տալիս եւ մեր մատակարարների հետ համաձայնեցված գները, հավանաբար դա զուտ միայն, ասենք, մատակարարների գների աճի հետ է կապված։ Մեր մոտ սովորական դիմակներ, ուրիշ տեսակներ կան, մեր մոտ սովորական հասարակ տարբերակ։